բայց մեր հայրենակիցները շատ էր, նույնիսկ Հայաստանից եկած ժողովրդի ստեղ Հոլանդիայում երեխաները ռուսերեն չեն հասկանում։ Դրա համար կարիք կա ինչ-որ մի թեթև բացատրելու, թե այս եթերում Ռոմանը ինչի մասին էր պատմում։ Ուրեմն, Ժորժ ջան, տեսեք, Ռոմանը ինքը Ղարաբաղցի է, Արցախցի է, նա իմ եղբայրն է և մաքուր տղայ է, և նա, հասկանում եք, չկոտրվող տեսակ է, էլի այն ժամանակ, որ բոլորը թռել էին այդ Արա Աբրամյան, Աբրամյան, դրանց գիրքը փողերի ցվում էին, այս մարդը դա չի անում, հասկանում եք, դա է հայ մաքուր մարդու տեսակը, որը չի ծաղկում։ Եվ հիմա այս մարդը ավելի շատ շահագրգռված է Արցախի ազատագրման համար, քան ասենք մենք բոլորս, որովհետև հենց ինքը իմ նման կարծում է, որ Արցախը զավթված է և թալանված է մինչ օրս։ Ուրեմն այս եթերի ժամանակ նա Արցախի քարտեզում ցուցադրում էր ու փաստորեն էր դա անում, ասենք թե ինչքան ոնց տեղերն էր ցույց տալի, թե օրինակ ինչքան ոսկի է արտահանվել Արցախում և ով է արտահանել և Արցախը դրանից ինչ է ստացել։ Նա ցուցադրում էր, թե Հայաստանից ինչ օգնություններ է եկել, որտեղ է նախատեսված եղել, ու ոչ մի բան այնտեղ չի եղել։ Նա Սփյուռքի մասին էր պատմում, թե Սփյուռքից ինչքան ահռելի օգնություններ է գնացել, հասել այնտեղ, ու ընդհանուր հաշվով ոչ մի բան այնտեղ չի եղել։ Այսինքն թալանը նա բացատրում էր, թե թալանը գոյություն ունեցել, ակնհայտ թալան, բայց Արցախի ղեկավարությունը և պետությունը և այդ պարագլուխները մինչ օրս լռում են, որովհետև նրանք այդ թալանի մեջ կան։ Իսկ այդ շարժուձևը Ռուսաստանից հիմա տեսնում ենք այդ բարերարներ, գործարաններ, միլիարդատերներ, որ գալիս են Հայաստան հայրենիքը փրկելու, հիմնականում նրանք գալիս են Հայաստան, հիմա այս մասը Ռոմանինը չի, ես եմ բացատրում, որ գալիս են Հայաստան, որովհետև նրանց այդ գումարի բանը, աղբյուրը չորացել է։ Այնտեղ, որ նրանք Արցախում, ասենք, թալանում էին, տանում էին Ռուսաստան ծախում ու զրոյից միլիարդատեր են եղել, երկու բառել հայերեն չի կարում խոսա, ուղեղի աշխատանք էլ չունի, այնա մեկի եկել էր, չէ՞, տեսակ, ինչ ա, բառեր արա, հարուստ ա, ինչ ա, խոսում ա, բանը, Գագիկ Ծառուկյանը փառքա, խոսում ա, մարդ չի հասկանում, ինչ ա ասում, կնգանել բերել էր, կարմիր շոր հակած, մի հատ էսենց գարշոկ կներեք արտահայտությանը, մի հատ գարշոկ է դրե գլխին եկել էր, պարզվեց այդ կնիկներ ռուս, եկել ա արշավ բան անում, ընտրար արշավ անում Հայաստանում մարդու հետ, կանգն է խոսում էր, ասենք դու ռուս, եկել ես ինչ ես խոսում ընդեղ, ինչ կա խոսալու, մի հատ էլ անենց բան անում, ոնց որ հայելի, մենք մի հատ էսենց խաչամեց կախել, յանի ես հայերի կողից եմ, էլի քրիստոնյա։ Հասկանում եք, թալանել են երկիրը, բացի թալանելուց, ստեմ մի հատ մանրուկ կա, Շուշիի գրավումը միայն և միայն հնարավոր է եղել, որովհետև այդ անտառը թալանած է եղել, ծառերը կտրած են եղել, ու դրանք հետ իրանց տեխնիկայով հանգիստ ենց կշեք է մտել են այդ Շուշիի տարածք, ժայռի կողերով բանով եկել են ենց մտել են։ Հասկանում եք, տարիների ընթացքում ինքը բացատրում էր, ցույց էր տալի, ոնց է, կտրել են ծառերը, տարել են, ծախել են, դե փայտա չէ, գին ունի, ձրի փայտ, մենակ ճանապարհի ծախսում, ոնտեղ ծախես, թալանել են, այդ թալանի հետևանքով ոչ միայն ժողովրդն աղքատ մնաց է, Շուշին հանձնեցին, ու Հայաստանում Փաշինյանը ինչ գիտի, այդ հողերը ծառերը կտրած է, կտրած չի, բայց ադրբեջանցին շատ լավ գիտի, բացի նրանից, որ հազար ու մի շպիոն ունեն դրանց մեջ, այդ հների մեջ կոնկրետ, երկուատես սատելիտ են հանել երկինք, այն ժամանակ, որ Սերժը բադեն-բադեն տոտիկներն էր ջրերի մեջ թացացնում, սատելիտ են հանել երկինք, վերևից սաղ նայում են, տեսնեն, որտեղ է ճանապարհը բացած, որտեղ են թալանել, որտեղ է ծառերը կտրված, որտեղ կարող են հասնել գնան հասնել տեղ։ Մի խոսով, Ռոմանի լայֆը շատ հետաքրքիր էր, ես ամեն մանրամասները հիմա չեմ ուզում բանանեմ, դրվակները, բայց նրանք, ովքեր որ ռուսերեն հասկանում են, անպայման հորդորում են, որ դիտեք, մանավանդ այս հաղորդումը նրա, այս լայֆը, նրանք, որ չեն հասկանում, կարող եք իմ սիրելի եղբայրներ, քույրեր, եթե ծանոթ ունեք ինչ-որ ռուսախոս, կարող եք միասին նստեք, լայֆը նայեք, և նա կբացատրի ձեզ մանրամասը, թե ինչ այնտեղ խ
խուսացվում։ Թալան, թալան միջև վերջ։ Սրանց կարգախոսը պետք է լիներ եսաներին։ Ու ոչ թե եկ բրծելա։ Միջև օրս, հասկանում եք։ Եթե ես ասում եմ Հայաստանը անկախ դարավ 2018-ին, վերջապես իսկապես անկախ, Արցախը միջև օրս անկախ չի։ Եվ այս մասով ուշադիր եղեք, ցանկացած մարդ, որ կգա ձեզ կասի գումարներ հավաքենք բան Արցախ մարցախ, իմացեք ինչի մասին է խոսքը։ Ժորժ ջան, սա առաջի թեման, հիմա արեք մի հատ ես թեքեմ կադրի կոմպյուտերի վրա եւ կարդանք, տեսեք ես երեք գրառում եմ արել, հիմա բացատրության կարիք կա, սա Բերքաբեր քաղաք գյուղնա, տեսնում եք ինչ գեղեցկություն, ինչ մի հատ հիանալի մի հատ բանա, մարդիկ էլ ինձ նկարներ ուղարկեցին այդ էքստրիմալ կաֆեին, ուղարկեցին, որ այնտեղ կա ասենք, որովհետև վտանգավոր այնտեղ բան էքստրիմալ են անունը դրել, ուրեմն տեսեք ժողովուրդ ջան, ես փաստերով եմ սա, այն որ ասում հայթայթել եւ փաստերով գրել եմ, կան շատ գյուղեր, գյուղերի անունները տեսնում եք, Բերքաբեր, Վազաշեն, Պարահակարի, Պարավակար, Այգեձոր, բան, այդ գյուղերի հողերը մոտավորապես 90 քառակուսի կիլոմետրի չափով հսկվում են ազիկների կողմից։ Ու սա նորություն չի, հլը սա մի մասն է, ժորժ ջան, ես որ բարձրացել եմ, ասենք ինքս կարողացել եմ, ասենք հայթայթել, այնտեղ շատ ավելի շատ հողեր կան։ Շատ հողեր կան, որ սովետական տարիներին տվել են ազերբայջանցիներին, որ մշակեն, բանանեն, այնտեղ բանման ցանեն, բան, որ ապրեն, որ գործ լինի։ Ուղղակի այս հողերը, որ վերցնում ենք եւ այն հողերը, որ անկլավ են, բան համեմատում ենք, եթե հողերի փոխանակելու հարց լինի կամ ազատագրման, Հայաստանը շատ-շատ ավելի մեծ քանակով քառակուսի կիլոմետրը հետ ստանում, քան Ադրբեջանը։ Բացի այն փաստից, որ սա արդեն ասացի շատ հող ենք ստանում, հլը ակնհայտ չի, որ այդ հողերի փոխանակում լինելու է, թե չէ։ Հները ամեն րոպե, ամեն վարկյան հիմա առաջ են տալիս, սխմում են, որ հողերը տալիս են, կամ ինչ-որ մենք էլ վերցնենք մի հատ, նրանց 7 հատ ենք տալի, բայց դա իրականությանը չի համապատասխանում։ Հողեր ընդհանրապես փոխանակելու կամ ինչ-որ բաներ անելու փաստ չկա, մոտ օրերս չի էլ լինի, որովհետև, սենց ասեմ, Ալիևը չի համաձայնվել Փաշինյանի առաջարկին, որովհետև Փաշինյանի առաջարկը հայանպաստ էր եւ ձեռք չէր տալի ազիկներին։ Ու ինչ ան ասել, ասելա, որ այդ հարցով մենք իրար հետ կխոսանք ընտրություններից հետո։ Իսկ ինչի ընտրություններից հետո, նա իհարկե հուսովա, որ Փաշինյանը ընտրությունից հետո չի լինի։ Եվ կլինի այն մարդը, որի հետ կարող է իր պայմանները ավելի բարենպաստ իր համար առաջ տանի։ Նա էլ է հուսախապ լինելու, որովհետև պայմանները չեն փոխվելու, պայմանները միայն եւ միայն հայանպաստ պետք է լինեն, դա հասկանում է Փաշինյանը եւ ոչ միայն հասկանում է, դա նրա կյանքի իմաստն է դա։ Կյանքի իմաստն է, որ հայանպաստ նոր պայմաններ լինեն, ու ասենք քարտեզը եթե պետք է գծվի, որը այո պետք է վերջնականապես գծենք, դա լինելու է հայերի եւ Հայաստանի հայի օգտին։ Հիմա